Վարձատրվող հասարակական աշխատանքներ ծրագրի շրջանակներում 10 գործազուրկ հունիսի 30-ին աշխատավարձ կստանա։ Ծրագիրն իրականացնում է Կապանի զբաղվածության կենտրոնը համայնքի մասնակցությամբ։ 2016 թվականին Կապանի տարածաշրջանին հատկացվեց ընդամենը 1 ծրագիր։ Կապանի տարածաշրջան ըստ գործող կարգի Կապանի տարածաշրջանի համայնքներից զբաղվածության աջակցության Սյունիքի մարզային հանձնաժողով ներկայացված ծրագրերից հավանության արժանացավ Կապան համայնքի Վազգեն Սարգսյանի անվան մանկական զբոսայգու բարեկարգման և կանաչապատ տարածքների վերականգնման ծրագիրը։ Ծրագրի տևողությունը 1 ամիս է, մեկնարկը 2016 թվականի հունիսի 1-ից։ Վարձատրվող հասարակական աշխատանքների հիմնական նպատակը գործազրույցների ժամանակավոր զբաղվածության ապահովման միջոցով հանրապետությունում սոցիալական լարվածության մեղմումն է։ Մի քանի տարի է, ինչ վարձատրվող հասարակական աշխատանքներ ծրագիրը որպես այդպիսին գոյություն չունի, այս տարի այն ներդրվել է փորձնական, ինքն իրեն արդարացնելու դեպքում 2017 թվականին կընդլայնի շրջանակները։ 10 հոգին ընդգրկված ծրագրում օժանդակ աշխատանքներ, հիմնականում օժանդակ աշխատանք, վարձատրվող հասարակական աշխատանքներում կատարում են օժանդակ աշխատանքներ և օժանդակ աշխատանքներում 1 աշխատանքային օրվա համար գործազուրկին տրվում է 5000 դրամ, որի մեջ ներառվում է սոցիալական վճարը, ինչպես նաև օրենքով սահմանված, այսինքն նպատակային սոցիալական վճարը։ Ծրագրի շրջանակներում իրականացվում է Վազգեն Սարգսյանի անվան մանկական զբոսայգու տարածքի մաքրում, եզրաքարերի շարում և մի շարք այլ աշխատանքներ։ Վարձատրվող հասարակական աշխատանքների կազմակերպման ոլորտներն են սոցիալական ենթակառուցությունների օբյեկտների վերանորոգման և հարակից տարածքների բարեկարգման աշխատանքները։ Սոցիալական ենթակառուցությունների օբյեկտների մեջ է մտնում դպրոցներ, մանկապարտեզներ, բժշկական հաստատություններ, բնակչության սոցիալական պաշտպանության հաստատություն, մշակութային տուն, միջհամայքային և ներհամայքային ճանապարհների, խճուղիների, մայթերի, այգիների, պուրակների, խաղահարապարակների բարեկարգում, արտակարգ իրավիճակների հետևանքով վերացման օժանդակ աշխատանքները, պետական պատմական հուշարձանների, թանգարանների, եկեղեցիների հարակից տարածքների բարեկարգումը, գերեզմանատների ցանկապատերի բարեկարգման աշխատանքները, բնակության համար պաշտպանության նշանակություն ունեցող ինժեներական կառույցների շինական աշխատանքները։ Ճիշտ ասած, բոլոր համարյա նախկին վարձատրվող հասարակական աշխատանքների շրջանակներում էր բացառությամբ բնակության համար պաշտպանական նշանակություն ունեցող ինժեներական կառույցների այդ շինական աշխատանքները, այսինքն Հյուսիսային Մասերում Իջևանի տարածաշրջանում պաշտպանական, այսինքն խրամատներ են սարքում, որպեսզի մարդիկ ասին պաշտպանվեն։ Իդեպ ծրագիրն արժե 1.500.000 դրամ, որի 20%-ը նախատեսված է գործիքներ աշխատանքային անհրաժեշտ այլ պարագաներ ձեռք բերելու և աղբահանության համար։